YouTube բարև, այսօր վլոգ նկարելու օր է։ Սա մեքենան մի հատ արա կորա, կորա, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ահա։ Մի հատ մեքենան խոդի տամ ու պատմեմ ինչ ունենք այսօր անելու։ Ահա։ Այս վլոգը որոշեցի նկարեմ, որովհետև նոր տեխնիկա է հասել ու պետք է unboxing նկարեի, անցած անգամ Insta-ի համար էի նկարել, այս անգամ որոշեցի պետք է YouTube-ի համար մի քիչ ավելի երկար նկարեմ, մինչև unboxing-ը կանեմ, այսօրը ահավոր հագեցած է։ Հուսամ այս վլոգը դուք կտենաք, ես կմոնտաժեմ առաջիկա տարվա ընթացքում։ Հիմա նախ պետք է գնամ արտաքումը վերցնեմ, հետո գնում ենք մեր ընկերներին հանդիպենք, նախաճաշ պետք է անենք, ու այսօր մեր մոտ մարտի 9-ն է, ես երեկ Հասոյին չեմ տեսել, պետք է Հասոյի համար նաև ծաղիկներ գնեմ։ Դրանից հետո մենք մինչև unboxing-ը ունենք Spark Academy-ում դասընթաց, ի դեպ պետք է մեր ուսանողուհիների համար նույնպես գնեմ ծաղիկներ։ Մնում է այդքանը հասցնենք։ Մյուս մեքենաները նայեք, ու իմ մեքենայի վրայի ձյունը, ասենց հասկացվում է, չէ՞, արդեն որ կողմերից եմ եկել կենտրոն։ Մասիվի կողմերը բավականին ուժեղ ձյուն է, իսկ կենտրոնը նայեք, ինչ սիրուն գարնանային եղանակ։ Ուղիղ 40 րոպե անց պարկինգ եմ գտել, էլ չեմ հասցնի մտնեմ Onyx։ Հիմա կգնամ նախաճաշելու, արդեն մեկն է ալնում կոնկրետ։ Հիմա սպասում եմ Օվսե հետևիցս գա, հետո կգնանք Onyx, հետո նոր կգնանք դասի։ Թե նա Օվսե եկավ։ Բարև ձեզ, գեղեցկուհի։ Բարև ձեզ, ես ինչ է։ Վլոգ ենք նկարում։ Դե հիմա կանգնելու տեղ գտի։ Չկա, ասում եմ, կյանք, դու պետք է մտնեիր Օպերտայի պարկինգ երևի թե։ Լավ, հեսա իմ բախտը կբերի։ Տենանք։ Ոնց ասում եմ, ես հավատում եմ, որ մի հատ գեղեցիկ մեքենա դուրս կգա ու ես իր տեղը կկանգնեմ։ Փոքրիկ սիրուն մեքենա։ Չէ, գեղեցիկ։ Փոքրիկ սիրուն։ Ես որ մի ժամից ավել է տենց հավատացի ու տեղ չգտա։ Հիմա ծաղիկ եմ փորձում գտնեմ, ոնց ինչ ճանապարհեցի գնաց երեխեքի մոտ, մինչև ես Հասոյի համար ծաղիկ առնեմ, որտեվ առանց ծաղիկ ես չեմ կարա գնամ։ Հասոյին շատ-շատ սիրում եմ։ Սենց մի հատ փունջ վերցրեցի, չեք պատկերացնի, ես ինչքան շատ եմ սիրում ծաղիկներ նվիրել ու вообще նվեր տալ։ Շնորհավոր, գեղեցկուհի։ Քեզ ես քեզ շատ եմ սիրում, լուրջ եմ Ես էի ասեմ որ առնել։ Չէ, ինքը առաստան։ Ես հայ։ Ձեր մի ամսյակը շնորհավոր, շնորհավոր։ Կինը շնորհավոր։ Երեխեքի նախաճաշը մոտեցրին, շատ սիրուն է տեսքը, շատ։ Մնաց իմը, բայց իմը անգլիական նախաճաշ է ուղղակի, ես նրբերշիկ շատ եմ սիրում, դրա համար որոշեցի տարբերվեմ։ Շատ սիրուն է, շատ։ Մի հատ ասեք, որն է ավելի սիրուն ու համով կլինի ես ձեզ, սա, թե սա։ Նայ, այստեղ պիցցա ենք պատվիրել։ Վերջինը մենք YouTube-ում որ կայինք, Իրանում ենք իրար հետ եղել։ Հաջող։ Հիմա գնում եմ արդեն պատվերը վերցնեմ ու իջնեմ ստուդիա դասի։ Վարորդս եկավ ու ինձ ճանապարհում է իմ մեքենայի մոտ։ Ծաղիկները վերցրել եմ մեր ուսանողուհիների համար։ Ու վсё, մնաց հասնեմ ստուդիա։ Արդեն ստուդիայում եմ, քանի որ մեր խմբի մեծ մասը աղջիկներն են, մեր մոտ այս մարտի 8-յան տրամադրությունն է։ Հիմա մի փոքր սենց նշելու ենք, հետո նոր արդեն անցնենք մեր այսօրվա դասին։ Դասերի մասով այսօր հասել ենք լույսերի թեմային։ Ի դեպ, մեր ուսանողներից Սարգիսն էլ այսօր որոշել է գա մեր դասապրոցեսը վիդեո տարբերակով նկարի, որ մենք տեղադրենք էջում, դուք տեսնեք։ Եթե ուզում եք սովորեք մեր Spark Academy-ում, գաք ու սովորեք մասնագիտացված լուսանկարչություն կամ reel making։ Լիլիթը մեր ուսանողուհին է, ամենաէներգիայով։ Փոխանցում եմ։ Այո, սա խմբի օրը լցնում է։ Մյուս Լիլիթը, ովսի քուր Լիլիթն էլ էր ուզում գար։ Ինքն է գար, արդեն լինելու էր երեք հատ Լիլիթ խմբում, ասի շատ է, Լիլիթները շատ են արդեն։ Ահա, այս բաց գույնը Նարեկի սարքածն է։ Շնորհալի մարդիկ են մեր խմբում։ Սարգիսը մեր ուսանողներից է էլի եկել է։ Գնանք ծաղիկները բերենք երեխեքի։ Իրական կակա չէի ուզում առնել, բայց չկար։ Օրվա երկրորդ կեսն է։ Համարյա սաղ կակաչները, որոնք լավն էին, տարել էին։ Հələ դու ասա, Սարգիս, ոնց են էսանք։ Օй, շատ սիրուն է։ Հավանում ես։ Սարգիսը մեր մոտ նենց է ծաղիկների գիդ է։ Ծաղիկներ ֆլորիստ է, չէ՞, տենց են, չէ՞ ասում։ Հա, հիմա մնաց այսքանը վերցնեմ։ Պլյուս վերցնեմ մեր նոր տեխնիկան, որը այսօր վերջապես պետք է unboxing անենք։ Էս է մեր լույս տաժող։ Նոր հետ ենք խոսում, որ այս YouTube-ի վլոգների լավ է, որ հիշողություն է, մի քանի տարի հետո կանանք մտնենք, նայենք։ Չգիտեմ, շատ կայֆ է։ Մեր գեղեցկուհիներ։ Դա։ Ջան։ Լիլ ջան։ Սենց պետք է տանք քեզ, էլի։ Այսենց։ Ապրե շատ, անջան։ Եկեք դե։ Ապրե շատ։ Այս տրաքոցից ես ամենաշատն եմ վախում, որտեվ իմ համար ինքը անսպասելի է շատ։ Ահա։ Միշտ լյուբոյ գործի մեջ պետք է մի փոքր սենց խնդիրների բախվեք, խնդիրները լուծեք ու հասկանաք դուք արդեն օր-օրի դրա միջոցով աճում եք։ Նույնն էլ ստեղ է, ձեր կենացը, գնացեք ձեր նպատակների հետևից, մենք է ինչով կարանք, սենց միշտ ձեր կողքն ենք։ Դասընթացը վերջացրինք, հիմա այստեղ լոկացիա ենք հավաքում, որ unboxing-ը նկարենք վերջապես տեխնիկայի, ինչի համար առավոտից այսքան հավաքվել էինք։ Հիմա դնեմ, դուք նայեք արագացված ոնց ենք հավաքում լույսերը ու սկսենք արդեն նկարել, շատ ենք օգնել, եթե ինչ։ Վերջապես եկավ այդ պահը, որ կարանք unboxing անենք։ Ամբողջ օրը տեսաք ոնց անցավ, եթե անկեղծ արդեն հյուծված եմ, կոնկրետ ժամը 9 է արդեն լինում։ Այսինքն իմ օրը անցնում է ու օրվա վերջում հենց unboxing-ը ինձ մոտիվացնում է, եկեք բացենք։ Ճիշտ է, թուղթը ճղեցի ես։ Օպ, բայց թուղթը մեզ պետք չի գալու փաստացի։ Ամառան 300C։ Քանի որ արդեն այս հատվածը ճղվել է, մենք կարանք պրոստը իրան ճղենք ու եկեք բացենք։ Հա դուք է նայեք։ Ու արդեն ընդհանուր հանեմ, ես ձեզ ցույց տամ, նայենք ոնց է։ Հոսանքի կաբել, բլոկ պիտանյա, այսենց, ռեֆլեկտորը ու հենց մեր հրաշքը, Amaran 300C, այս մեր մոտ արդեն երկրորդն է, մի հատ ունենք, բայց քչություն ա, ինքը լավ լույս է ու անընդհատ ոնց որ պետք է գալի, դրա համար որոշեցի այս երկրորդն է պատվիրեմ ու եկեք մի հատ արդեն իրան միացնենք։ Մեզ հարկավոր է շտատիվ, հիմա բերեմ մեր շտատիվներից մեկը, մի րոպե սպասեք, չգնաք, իմ սիրելի շտատիվներից է, եթե ինչ, ահա, դնենք այստեղ, զգացում է, չէ, որ արդեն հոգնած եմ, այսօր ահավոր եմ հոգնել դասից հետո, որտեվ 3 ժամ դաս ենք արել։ Հանում ենք պաշտպանիչ շերտը, մեջ այսպես բան էլ էին դե մալադեց, դնում ենք ռեֆլեկտորը մեր, մնաց վերջին ամենակարևոր քայլը, հոսանքը միացնենք մեր բլոկից ու լույսը պետք է աշխատի արդեն, միացնում ենք, միացավ, ամեն ինչ լավ է։ Մնաց իրան մի հատ է կպցնենք արդեն մեր application-ին, որ application-ով կարողանանք կառավարենք ու վсё։ Մնացածը այն որ ընտիր է։ Վերջապես եկավ, հասավ լույսը, շատ երկար եմ սպասել, եթե անկեղծ, որտեվ շատ էր պետք գալի ու վсё, այսօրը կանանք այսքանով ավարտենք։ Իսկ դուք գրեք, արդյոք հետաքրքիր էր նման ֆորմատի vlog պլյուս unboxing-ը, իսկ ես էլ չեմ ձգում, գնացի, լայքեք, բաժանորդագրվեք ու կհանդիպենք։ Stay tuned։